Ողջունում եմ բոլորիդ, շուտվան չենք խոսացել airdropper-ի մասին, ուրեմն քանի օր անցել, մի հատ ուզում եմ այդ վեյդյոն մի հատ ֆիքսենք իրար հետ, դակ, անցել է երկու շաբաթ արդեն, խնդրեմ, Telegram bot-երի միջոցով, նույն ինքը airdropper-ը, որոնք կատարվում են, ուրեմն ամսվա կտրվածքով 10-ից ավել, 20-ից ավել պրոյեկտներ, նույն ավելի շատ են դուզ գալի, բայց ever ամենաակտուալներն եմ փորձում ձեր համար վերցնեմ։ Ուրեմն երկու շաբաթ առաջ հենց նշել էի Pedro Coin-ի եւ մնացած այլ բոտերի մասին։ Կստացի ով միացա շի մեր Telegram-ն ալիքին անպայման միացեք, մենք 10,000-ը հատել ենք արդեն, շուտով մոտենանք 11,000 բաժանորդի, շատ մերսիներ ժողովրդան ձեզ ամեն ակտիվության համար, ես ամեն ինչ անում եմ, որպեսի առանձին է, որ իմացեք, որ բոլորի մասին ես մտածում եմ և իմ հնարության չափով ինչքան որ կարողանում եմ թե ինֆորմացիա եմ տալի և թե նոր պրոդուկտներ, պրոյեկտներ, որոնց միջոցով կարող են գումար վաստակել, ուրեմն վերջին նորություններից ասեմ այնքան շատ են պրոյեկտները, որ չեմ կարում, ժողովուրդ, ֆիզիկապես հնարավոր չի ես ամեն ինչին հետևել մենակ, ես էլ մենակ եմ աշխատում, չնայած որ պլաններումս կա թիմ ձևավորել, դրա մասին արդեն առանձին վիդեոներում կխոսենք, դա կընդհանուր ասեմ, ուրեմն հենց հիմա post եմ արել ես, խնդրեմ, ակտուալ airdrop-ներ, Shespa-ին կա 7 airdrop-ը Shespa-ի դրությամբ, ուրեմն airdrop-ների գլխավոր պայմանը, ժողովուրդ, շատ այսպիսի airdrop-ների, հա, ամենակարևորը դա մարդ կանչելն է, որը շատերի մոտ ցենց դժվարություն է մարդ հրապիրել, որտեղից ինչ, բոլոր ասում են, այժմ դու աուդիտորիա ունես, մենք չունենք, ինչ անենք, ոնց անենք, ժողովուրդ, եթե ձգտում կա ինչ-որ ցանկություն կա, բոլորդ կարա կանեք, ես ներս չի ծնվածս օրվանից կամ չգիտեմ, ես էլ ժամանակ եմ ծախսում, փորձում եմ աուդիտորիա հավաքեմ, և եթե ճիշտ մարդկանց մատուցեք, ապա այլ ավելի շատ մարդ կգա ձեզ կհավատա, ոնց որ օրինակ ինձ են հավատում, ես գիտեմ, որ շատ շատերդ ինձ վստահում եք, իմ ամեն խոսք, իմ ամեն քայլը շատ կարևոր է և շատ բաների վրա ազդի, և դա այլ ավելի շատ է ինձ պարտավորեցնում, որպեսզի ես չսխալվեմ և ճիշտ մոտեցում և ճիշտ ինֆորմացիա տամ բոլորիդ, և իմ քայլերը, իմ խոսքերը օդում չեն լինում և միշտ փաստերով կամ ապացույցներով եմ ես խոսում կամ ինչ-որ բան ասում տվյալ կայքի վերաբերյալ, դրա համար ես օրինակ էլի բերեմ իմ ձերկբերածը, հա, օրինակ այս VTF բոտի մասին ես խոսել էի հենց այդ երկու շաբաթ առաջ այս տեսանյութում, մենք խոսեցինք ուրեմն նաև այդ բոտի մասին, հիմա ես ցույց կտամ այդ ուրեմն տակ, հիմա ասեմ, ստեղ մենք ունենք post, բոլոր airdrop-ները այստեղ են, նույն է լինելու այս տեսանյութի տակ, անպայման միացեք բոլոր այս հիմիկվա, հա, 7 ակտուալ airdrop-երին, ես չեմ կարող 100%-ով հավաստիացնեմ այս բոտերը բոլորը դուրս կգան շուկա, բոլոր տոկենները կտան մեզ գումար թե ոչ, բայց համենայն դեպս փորձը և ընդհանուր ժամանակը մեզ ցույց է տալիս, որ այո, շատերը դուրս են գալի և հանգիստ կարողանում են գումար վաստակել։ Օրինակ նայեք, երկու շաբաթ առաջ ես արել եմ post-ը, այս տեսանյութը, և ակտուալ airdrop-ների մասին էի խոսում, ուրեմն այդ ժամանակ կար Pedron, Shiba-ն, VTF-ն, Alien-ը և VP-ն, ուրեմն ինչ փոփոխություններ եղավ, հա, Alien-ը պիտի դուրս գար շուկա ուրբաթ օրը, կստացի ասեմ, որ Alien-ում Alien bot-ը ուղակի կցոցի էր, դուրս եկավ, ես անձամբ կորցրեցի մոտավորապես $100 գումար սխալ քայլի համար, և դրա մասին նաև ես առանձին խոսել եմ մեր Telegram ալիքում, իհարկե ես ամեն ինչից խոսում եմ ստեղ, ինչ իրավիճակ, ինչ դեպքեր, ինչ նորություններ, ինչ է լինում, թե իմ կյանքի հետ կապված, թե ընդհանուր գործերի հետ կապված, ես փորձում կիսվել ձեզ հետ, որովհետև այդ ամեն ինչը կարա ձեզ նպաստի, որպեսզի դուք էլ նույն սխալը չանեք, և ուրեմն խոսքս վերաբերվում է այս պայդությամբ Alien Drop-ին, ուրեմն Alien Drop-ը պետի դուզ գար շուկա, ես հավատով սպասում էի, բայց ուղակի բռնեցին ու կցեցին մարդկանց, իմ նման շատ-շատերը ուղակի կնեկտ արեցին իրենց դրամապանակները, և դրամապանակի վրա ինչքան գումար կար ուղակի տարան, դա էր իմ սխալը, որ
այդ օրը ցենց գիտակցաբար չարեց այդ ամեն ինչը եւ ուղղակի մի կնոպկայով կորցրեցի 40,000 դրամ։ Այդպես էլ է լինում, դաժե մտածում էի առանձին տեսանյութ նկարեի դրա մասին, բայց կարծեցի, որ չէ, պեչի։ Ուրեմն Alien-ի մասին մի քանի բառեր խոսենք եւ անցնենք հիմիկվա դրոպերին։ Խնդրեմ, Alien Drop շատ-շատ ցենց քցոցիներ եղավ Alien-ի մասին, լիքը բաներ է, որ իրոք չի հավատում, բայց փաստորեն ցենց բաներ էլ է լինում։ Ուրեմն կարակ կարթակ նայեք, հա, ընդհանուր Alien-ի մասին ես տենց մի անգամից, հա, ինչքան հնարավոր շուտ ես խոսեցի այդ բոտի մասին, որը էլ ակտուալ չի, այնտեղ գցոցի, այսինքն դիտարկենք այսպես, երկու շաբաթ առաջվա ուրեմն վիդեոիցս հետո փոփոխությունը ենթարկվել Alien-ը, Alien-ը սկամա դարձել, իսկ VTF-ն մտել է շուկա, VTF բոտը, որտեղ մոտ արդեն 30,000 community կա, եւ այնտեղ ինչ որ դրամապնակ connect patch-ի անել։ Հիմա ես ձեզ կասեմ ոնց է այդ ամեն ինչը կատարելու եւ հետագա problem-ներից, հետագա այսպիսի խնդիրներից, որոնց ես հանդիպել եմ, չեք լինի, հա, այտենց խնդիրների չեք ուրեմն հանդիպի։ Так, Pedro Token-ը Shiba, հիմա ես ընդհանուր հա սրանք նույնպես դիտարկել եմ, որովհետև երկու շաբաթ առաջ, եթե ես նկարել էի Pedro-ի մասին եւ Pedro-յում կար ուրեմն ինչքան մարդ, հիմա ես ուզում եմ դա նաեւ ցույց տամ, որպեսզի դուք պատկերացում կազմեք ինչ արագ են իրանք զարգանում, հա, այսպիսի դրոպեր, այսպիսի բոտերը, եւ պոտենցիալ պոլնի ունեն ժողովուրդը այսպիսի բոտերը դուրս գալու շուկա, եւ ինչ որ չափով մենք կարող ենք վաստակենք առանց ինչ որ ներդրումների։ Так, հիմա եկեք մի հատ փորձեմ նորից ցենց գտնել ձեր համար։ Так, Alliance-նա, էսի airdrop, ով վիդեոն չի նայել, կարաք նայեք, ստացի։ Ուրեմն Alliance-նա, ստեղ Pedro-ի մասին եմ ուզում խոսեմ, Pedro-ն ուղղակի ուզում ցույց տամ ես ինչքան իրանց ալիքում մարդ կար եւ հիմա ինչքան կա։ Ուրեմն VP-տոնի մասին նույնպես հեսա կխոսենք, որը կստատիս տենց լրվել ու լրվել է։ Так, Pedro-ն ուրա, Pedro-ի մասին մը գտնեմ։ Խնդրեմ ժողովուրդ, երկու շաբաթ առաջ իրանց տոն Pedro-ի ես ալիքում կար 24,000 բաժանորդ։ Այս պահին կա մոտավորապես 110,000, պատկերացրեք ինչ արագ են իրանք զարգանում, իրոք երկու շաբաթվա ընթացքում զարգանալ եւ 20,000-ից ունենալ 100,000 բաժանորդ, դա իրոք ահռելի արդյունք է իմ համար, եւ ինքը Memcoin-ը շատ այ որ ունի էլի պոտենցիալ հենց Pedro-ն, եւ կարծում եմ Pedro-ն ամենաշատը գումար կբաժանի մեզ, իմ կարծիքն է դա, այս պահի դրությամբ էս ակտուալ բոտերի մեջ։ Так, այս post-ի link-ը կթողնեմ տեսանյութի տակ, խոսենք, հա, սկսենք խոսել ուրեմն։ Tom Pedro Coin-ն, ինչպես նշեցի, այս պահի դրությամբ էլ խաղարկություն կա, եւ ինչպես նշեցի, այսպիսի դրոպերում ամենակարևոր պայմանը դա մարդ հրավիրելն է եւ ճիշտ կցել ձեր դրամապանակը, ժողովուրդ։ Ճիշտ կցում ենք ոնց։ Բացում եք ցանկացած bot, որը ես ներկայացնում եմ այստեղ, եւ սեղմում եք cash-ը կամ wallet, եւ ստեղ գրում եք ձեր դրամապանակը, որ դրամապանակը, ժողովուրդ, ստեղ է գրած, չնայած որ շատերը սխալ են անում։ Ուրեմն կցում ենք ton keeper, ton hub կամ my ton wallet դրամապանակ, ժողովուրդ։ Եթե դուք չունեք այս նշվածներից ոչ մեկ, ուղղակի մտնում եք Play Market կամ App Store, սա հեռախոսի մեջ պետք է քաշեք, քաշում եք TonKeeper, TonHub կամ MyTon Wallet, կոդերը ձեր պահում եք, քանի որ այնտեղ բարոլ չկա, հա, կոդերով է, նո այնտեղ սովորական քայլեր է, որոնք պետք է կատարեք, ինձ թվում է դժվարություն չի լինի։ Ուրեմն քաշում եք եւ կցում եք ձեր այնտեղի դրամապանակի կոդը։ Մենք ունենք բոլորս մեր դրամապանակները, մեր հաշվամանները, որոնք կցում ենք այստեղ։ Ես կցել եմ արդեն շուտվանից, դրա համար ուղղակի ինչ ենք անում, մտնում ենք բալանս, իմ բալանսն է, քանի հոգու եմ ես հրավիրել, եւ այդպես շարունակ։ Ուրեմն Pedro Coin-ը դեռ նորություն չկա, երբ կհելնի շուկա, ինչ կլինի, երբ կբաժանեն գումար, համենայն դեպս այս պայդրությամբ slow, ուրեմն slow coin-ի հետ համագործակցություն ունեն իրանք եւ խաղարկություն են անում, եւ խաղարկության ավարտին մնացել է մի քանի ժամ, ուրեմն SPY-ի խաղարկում են $2,000, SPY-ի խաղարկում են $2,000, բոլորը կարող են մասնակցել, կարող եք արդեն մտնել, հետեւել, ծանոթանալ եւ ամեն ինչին ընդհանրապես
ինչ որ ստեղ նորություն դուրս է գալիս, ես մեր Telegram-ն ալիքում ինֆորմացիա տալիս եմ, այնպես որ միացեք։ Ավելացրել են mining, ուրեմն mining-ի միջոցով կարող եք նաև հավաքել Pedro-ներ, Saburai-ց 8 Pedro, խնդրեմ, հավաքեցի, ընդհանուր ունեմ 512,000, պատկերացրեք, որ Twin Thief-ա եւ ինչքան շատ այնքան լավ։ Так, այլ ինչ կա ստեղ, ուրեմն balance, rating, ինչ-որ բան չկա ստեղ, որ ասեմ, ամենօրյա սենց բան կարաք ստանա 20 պետրո, հա, 20 պետրո կարաք ստանա, այդպես, ուրեմն տոկենները հավաքում ենք և սպասում ենք, որպեսի շուկա դուս կա, երբ որ շուկա է դուս գալիս, եթե դուք կցել եք ձեր դրամապանակը արդեն, կաշիրոք բաժնում ինչպես նշեցի, արդեն ձեր դրամապանակների վրա կտեսնեք ավելացված տոկենները, հիմա ցույց տամ ինչպես է դա ցուցադրվում։ Так, VTF-ն ես ստացել եմ, խնդրեմ, VTF-ը 88.15 VTF-ը եմ ստացել, 1 VTF-ն արժի 0.27 դոլար է սպայդությամբ և ընդհանուր ստացա $24, $24-ը մոտ 9000 դրամա, ինձ թվում է զուտ բոտին միանալով և մի քանի քայլանելով 9000 դրամ ստանալը դա շատ ընտիր է, և սա առաջինը չի, վերջինն էլ չի, ես տեղ նաև դրոպերի ապացույցներն եմ նաև ցույց տվել, ուրեմն անցած բեն տոկենը նույնպես դուրս եկավ, խնդրեմ 60,000 բեն ունեի ես ստացած, որը համարժեք էր մոտ արպես $126, այդտեղից արդեն $126 ստացա, ու այդպես շարունակ, այսինքն իմ նշած, հա, $200-ից $500 ամսական, այսպիսի դրոպերից լրիվ ռեալ է, և այսպիսի կան սպայդությամբ 7 դրոպ, հիմա եկեք նաև խոսենք օրինակ երրորդի մասին, լաման նույնպես իմ կարծիքով շատ պոտենցիալ ունեցող տոկենա, խնդրեմ, այստեղ իմ թիմակիցներն են միանում, հա, և ակտիվ են, հա, աշխատում, так, և խնդրեմ, լաման, airdrop լամա, լամաներից մենք ստանում ենք մի հոգու հրավիրում ենք, ստանում ենք 500,000 լամա տոկեն, ինչպես ենք հրավիրում, ստեղ մենք ունենք link, որը copy ենք անում, ուղարկում ենք մեր ընկերներին, ծանոթներին և հրավիրում ենք մարդկանց, խնդրեմ, ես ինչքան ունեմ, 34 հոգու հրավիրել եմ, և այդպես շարունակ, կան նաև զադանյաներ, կարաք կատարեք, և իհարկե, ինչպես նշեցի, ամենակարևոր պայմանը դա կաշիլոք բաժնում կցել ձեր դրամապանակը, ժողովուրդ, սա ամենակարևոր պայմանն է, սեղմեք պրիվիզայց կաշելյոք, ձեր դրամապանակը կցում եք, խնդրեմ, ես իմ դրամապանակը կստացի ստեղ կցել եմ, հիմա եկեք նույնը հետ գնամ, և կցեմ իմ, ուրեմն, Pedro Coin-ում իմ հիշելով էլի կցել եմ, բայց նավսյակի ժողորդ էլի կցեք, հա, որովհետև կարող կցած չլինեք, և գումարներ ուղակի գնան կորեն, հա, կաշիլոք, ա, խնդրեմ, տեսեք, չէի կցել, հիմա կցեցի, և այսպես բոլոր դրոպերում, բոլոր բոտերում, խնդրեմ, դումերն աստեղ, դումերն էլ ակստացի էլի պոտենցիալ ունեցող, կաշիլոք բաժնում, մտնում եք, կցում եք, ես ատեսեք, այստեղ կցել եմ, ու այդպես շարունակ, մտնում եք բալանս, ունեք link, Silka для друзей, link-ը վերցնում եք ու հրավիրում եք մարդկանց, ով խնդիր ունի հրավիրելու, ասեմ մի քանի, ուրեմն տարբերակ մարդ հրավիրելու, առաջինը դա իմ նման տեսանյութները նկարելն է, անպայման չի դուք խոսակ կամ ձեզ ցույց տակ ոնց որ ես եմ անում, քանի որ շատերը ուղղակի կաշկանդվում են կամ փորձ չունեն, մի քիչ ամաչում են կամ չգիտեմ ինչ, անձամբ ես նույնպես ամաչել եմ սկզբից, բայց սորավնում, այսինքն ամեն մարդ չի, որ կարա ասենց վիդեոյով դնի խոսա, կարաք վիդեո ուղղակի նկարեք, ձեր էկրանը հեռախոսի ցույց տակ խոսակ կամ տեքստ անեք թեկուզ, տեքստով գրեք, որ ռեալ բան է, կարաք միանաք, մի քանի ինֆորմացիա տա ամենակարևորը ճիշտ եւ ճշգրիտ, եւ մարդիկ կգան, սոցցանցերում կարաք տարածեք, TikTok, Instagram, սկսեք այդ ամեն ինչ, ժողովուրդ, ինչքան շուտ սկսեք, այնքան լավ, եւ երկրորդ տարբերակը դա, օրինակ ես ունեմ չաթեր, երկու չաթ է սպայդրությամբ, Interpro եւ PR80, ուրեմն կարող եք միանալ մեր չաթերին եւ գովազդեք ձեր ռեֆերանի լինքերը, ինչքան որ կցանկանաք, քանի որ մենք թույլատրում ենք, հանգիստ կարաք մտնեք, ինչ կայք ուզում եք, կարաք ստեղ գովազդեք, բայց ժողովուրդ, խնդրում եմ մի կարևոր պայման պահենք, որ ինչ որ գովազդում եք, ստուգեք այդ ամեն ինչը պոտենցիալ ունի, ռեալ է, թե սուտ է, որպեսի մնացած մարդիկ չատի ուղղակի չմտեն և խաբեության չենթարկվեն, այսպիսի մի պայման, որը կխնդրեմ պահեք,
Так, այլ ինչ կա ստեղ, ուրեմն 4-րդը MNS կամ MNC, ուրեմն թազա այսպես էլի, այսինքն ակտուալ drop, նույնպես ես ստեղ մասնակցում եմ, հեսա խնդրեմ նորից այստեղ balance եք սեղմում, vivid եք, ստեղ արդեն vivid-ով ա խնդրեմ, ստեղ մեկ vivid, նորից ասում եմ, որ դուք պետք է ձեր դրամապանակը կցեք, խնդրեմ ես կցել եմ, ու այսպես նորից balance-ում կա ձեր balance-ը, սեղմեք pre-glass-ից monster-ով, հրավիրում եք ձեր ընկերներին, ու այսպես շարունակ ժողովուրդ, սպասում ենք, բոլոր բոտերին միանում ենք, ստեղ նաև կա Shiba-ն, Shiba-ն եւ ամենավատը է, որ դաժե կարող չլինի էլ այտենց շուկա չմտնի, դա VPN-ն է, ինքը ամսի 1-ին պետք է մտներ շուկա, բայց միչև հիմա ինչ-որ նորություններ չկան, չգիտեմ, նա վսյակի մեզնից ոչ իման չի գնում, ուղղակի մտեք հետևեք, ստեղ Shiba drop-ն է նաև շատ ակտուալ, որը կարծում եմ էլի ինչ-որ բան կարա, 146,000 community կա, որ նույնպես է, այտենց պոտենցիալ կա, որ կարա ինչ-որ մի բան դուրս գա դրանից, եւ այսպես ինչ նորություններ դուրս է գալիս, ես անպայման տեղեկ եմ պահում մեր Telegram անալիքում, էլի եմ կրկնում, միացեք, նշեցի ամենաակտուալները, դա Pedro Coin-ն է, դա Lama-նա, ինչպես նշեցի, Shiba-նա եւ MSN-ն։ Նու մնացած էլի կան մի քանի հատ, որոնք նշել եմ, խնդրեմ first duck-ն է, կստացի first duck-ը մեր հայկական ուրեմն տոկենա լինելու, նու տոկենը կա ուղղակի բաժանումա լինելու հուլիսի 15-ին, կարակ մտնեք, առանցին ուրեմն poster-ը ունեմ, երևի առանցին վիդեոը կնկարեմ, դրա հետ կապված $300,000 են խաղարի, նու ոչ թե խարկելու, այլ բաժանելու, այնպես որ քո մասնիկը կարաս հենց դու վերցնես, всё երևի բաժանորդը գրվեք մեր ալիքին, սպասեք նոր ուրեմն airdrop-երի, այստեղ մենք մասնակցում ենք լրիվ անվճար, գումարները նույնպես տանում ենք լրիվ անվճար առանց ինչ-որ ներդրումների, ուշադիր եղեք, ամեն խոսացածս պահեք եւ հետեւեք, բաժանորդը գրեք, դրեք լայքեր, ես ամեն ինչ անում եմ ձեզ համար, շնորհակալություն վիդեո դիտման համար, միշտ նոր հանդիպում։